Հրադադարն ամբողջությամբ չի պահպանվում Ռաշադդեի հերոստանկերությանը տված հարցազրույցում ասում է նախագահ Արմեն Սարգսյանը եւ հավելում այս փաստը արձանագրել են նաեւ միջազգային դիտորդները Իրտյոք հայկական կողմը խախտում է հրադադարը լրագրողի հարցին Սարգսյանը պատասխանում է եթե մի կողմը խախտում է մյուս կողմը պատասխանում է Իհարկե շատ կարևոր է ունենալ մեխանիզմ հստակեցնելու թե ով է խախտում հրադադարը, իսկ դա անելու շատ տարբերակներ կան եւ դրանք պետք է գործի դervեն։ Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը, որին առաջարկվել է մաս լինել այս հումանիտար գործողության, ի վիճակի չլինի աշխատել այստեղ։ Ոստի բաց հարց առանջեշտություն է հրադադարի խախտումները մշտադիտարկելը, որ այն աշխատի Նախագահը հերքում է Հակառակորդի տարածած լուրերը, թե հոկտեմբերի 10-ից հետո Հայկական կոգմը հրետակոծել է Գյանջան։ Ինչն է այսօր վա պայմաններում ավելի կարևոր հայկական կոգմի համար։ Մարտկային կյանքը Ղարաբաղի Կարքավիճակը թե սահմանները։ Հարցինի պատասխան Հանրապետության նախագահը անznական տեսակետն է հնչեցնում։ Մարտկային կյանքը բացարձակ արժեք է։ Իսկ ինչպես է պետք աջակցանել այդ կյանքը՝ դա արվում է հատուկ կառույցների կամ յերաշխիքների միջոցով, որոնն այս դեպքում կարող է լինել Կարքավիճ Morning կաննած զինվորը այս ամենը փող կապակցված է իվերչո ամենակարևորը մարդկային կյանքն է Բորնե Հայաստանի կառավարության վերշնական նպատակը Սարգսյանի պատասխանը հստակ է դա դաթարեցնել պատերազմը վերադառնալ բանակցային սեղան Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը այլ լուծում չի տեսնում քան այն որ հայերն ազատորեն վնակվեն իրենց հայրենիքում Ինչ վերաբերում է ռուսաստանի դերին արդյոք այդ երկիրը բավարար քայլեր կատարել է որպես դաշնակից Արմեն Սարգսյանը հիշեցնում է ռուսաստանի նախագահի վերջին հավաստիացումները հավատարիմ կմ հասական թե քաղաքական պայմանագրերի դրույթներին Ես դա ողջունում եմ, որովհետև ցած ցույց է տալիս, որ Ռուսաստանը վստահելի գործընկեր է։ Ռուսաստանը ունի լավ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, եւ այս հարաբերությունները հավասարակշռված են։ Կարծում եմ, որ դրանք այնքան շատ են հավասարակշռված, որ երկու կողմերը կարող են Ռուսաստանին վստահել որպես միջնորդի։ Ռուսաստանի եւ Հայաստանի հարաբերություններն ավելի են սերտացել այս վերջին բռնկումից հետո։ Խարցին Հանրապետության նախագահը ընդգծում է. «Մեր մտերմությունը չի կարող մեկնաբանվել այսօրվա քաղաքականությունից ելնելով»։ Շողիկ Գալստյան լուրեր